Արևմուտքը ճնշում է հապկանդամ երկրներին, այդ թվում Հայաստանին, փորձելով ներքաշել Ռուսաստան ԱՄՆ հիբրիդային պատերազմի մեջ։ Արտաքին և պաշտպանական քաղաքականության խորհրդի հետազոտական ծրագրերի փոխտնօրեն Դմիտրի Սուսլովի խոսքով, ռուս-ուկրաինական հակամարտության հարցում կառույցի անդամ երկրները կարող են չկանգնել Ռուսաստանի կողքին, բայց չպետք է թույլ տան Արևմուտքին իրենց դարձնել գործիք։ Ղազախստանը, Ղրղստանն ու Տաջիկստանը չեն աջակցել այս հարցում Ռուսաստանին, բայց և չեն փչացրել դաշնակցային հարաբերությունները։ Բելարուսը Ռուսաստանի կողքին է, իսկ Հայաստանը փոխել է վեկտորն ու անցնում է Ռուսաստանի հակառակորդի կողմը։ Փորձագետի գնահատմամբ սա վտանգավոր է։ Нынешнее руководство Армении не просто диверсифицирует свои отношения в области безопасности. Это не так. Հայաստանի ղեկավարությունը, ինչպես հայտարարում է, չի դիվերսիֆիկացնում իր արտաքին քաղաքականությունը։ Փչացնում է հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Դրա օրինակները բազմաթիվ են։ ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունները սառեցնելու մասին հայտարարություն, զորավարժություններից, ռուսական զենքից հրաժարվել, առաջ տանել այն հռետորաբանությունը, թե Ռուսաստանը ձախողել է Դաշնակցի դերը, վավերացնել Ռոմի ստատուտը, որի համաձայն կարող են ձերբակալել Վլադիմիր Պուտինին։ Իսկ Վլադիմիր Զելենսկու հնարավոր այցի դեպքում Հայաստանը կդառնա հետխորհրդային Արցախի հակառուսական երկրներից մեկը։ Բացի այդ, Հայաստանը խորացնում ու ընդլայնում է հարաբերություններն այն երկրների հետ, որոնք հակառուսական քաղաքականության առաջամարտիկներն են։ Խոսքը Միացյալ Նահանգների ու Ֆրանսիայի մասին է։ Հնարավոր է, Փաշինյանի իշխանությունը մտածում է, որ Ռուսաստանը զբաղված է պատերազմով ու այս պահին չի ցանկանում խզել Հայաստանի հետ տնտեսական կապերը և հարմար առիթ է թեքվել դեպի Արևմուտք։ Նաև համոզված էին, որ Ռուսաստանը կպարտվի Ուկրաինայի հետ դիմակայությունում, մինչդեռ սխալ էին այդ հաշվարկները։ Цена за переориентацию на Запад и переход на сторону противника будет высока. Կողմնորոշումը դեպի Արևմուտք ուղղելու գինը բարձր է լինելու։ Հայաստանը որոշ առումով այդ գինն արդեն վճարել է։ Դա Լեռնային Ղարաբաղի կորուստն է։ Տպավորություն է, որ այս ղեկավարությունը ոչ թե պատրաստ էր այդ գինը վճարել, այլ ցանկանում էր։ Հայաստանը փչացնում է Ռուսաստանի հետ հարաբերությունները, երբ դեռ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ անվտանգային հարցերը չի լուծել։ Արևմուտքի հետ հարաբերությունները նույնիսկ չի ամրապնդել։ Եթե անգամ արևմտյան ռազմական բազա լինի Հայաստանում, դա չի ապահովի անվտանգությունը։ Տեհրանը դժվար թե ողջունի Միացյալ Նահանգների նման ներկայացված այս տարածաշրջանում։ Ֆրանսիայի բազան էլ դժվար թե ողջունելի լինի Թուրքիայի համար։ Նման բազաների տեղակայումը Ռուսաստանի կողմից կդիտարկվի ուղիղ սպառնալիք մեր անվտանգության ու կդառնա հակամարտության պատերաբեմ։ Ռազմավարական հետազոտությունների և նախաձեռնությունների վերլուծական կենտրոնի նախաձեռնությամբ անցկացվող Հայաստանը խաչմերուկում ՀԱՊԿ, ՆԱՏՕ, թե արտադաշնքային կարգավիճակ թեմայով միջազգային կլոր սեղան քննարկմանը մասնակից քաղաքագետները, վերլուծաբաններն ու քաղաքական գործիչները ռուս փորձագետներին կոնկրետ հարցեր ունեին։ Հայ-ռուսական հարաբերությունների անորոշությունը մտահոգում է հայ հասարակությանը, ասում է Արման Աբովյանը և կոնկրետ օրինակներ բերում։ Турция заявляет прямо, четко, понятно, да, о своей позиции, о том, что она пойдет до конца и так далее и тому подобное. Թուրքիան ուղիղ պարզ ու հասկանալի հայտարարում է իր դիրքորոշումը, որ մինչև վերջ է գնալու Ռուսաստանից ցավոք սրտի։ Միանշանակ գնահատականներ հայ-ռուսական հարաբերություններին ու անվտանգության ապահովմանը վերաբերող չի լսվում։ Այնպես չէ, որ հայ հասարակությունը Ռուսաստանից ինչ-որ բան է պահանջում և հակառակը։ Հարցը ավելի խորքային է։ Անվտանգային խնդիրները մեզ համար առանցքային են։ Հասարակության մեջ գեներացվում է նաև հետևյալ հարցը. թուրք-ադրբեջանական ագրեսիայի դեպքում ինչ քայլերի կգնա Ռուսաստանը Հայաստանի հետ երկկողմ պայմանագրերի ու փաստաթղթերի համատեքստում։ Խաները շատ կարևոր են։ Եսլի արմյանա-ռուսիսկի отношения будут Եթե հայ-ռուսական հարաբերություններն ամուր լինեն, լայնամասշտաբ ագրեսիայի վտանգը կչեզոքանա։ Հայաստանում Ռուսաստանի ներկայության ու դաշնակցային հարաբերությունների իմաստը հնարավոր բախումը զսպելն է։ Անգամ չի լինի դրա կարիքը, որ Ռուսաստանը ներգրավի այդ պատերազմին։ Ադրբեջանն ու Թուրքիան էլ չեն գնա այդ քայլին, եթե հայ-ռուսական հարաբերություններն ավելի լավը լինեն։ Այստեղ հաջորդ հարցն է առաջանում. կարող է արդյոք Արևմուտքը լինել Ռուսաստանին այլընտրանք և Հայաստանի անվտանգության երաշխավորը։ Ոչ, չի կարող։ Հայաստանը կարող է հեռանալ Ռուսաստանից, բայց Արևմուտքի տարածաշրջան բերել չի կարող։ Ցավոք, սա է իրականությունը։ Առավելագույնը, ինչը կարող եք ստանալ, Ադրբեջանին ու Թուրքիային քննադատելու ֆրանսիական ուղերձներն են ու վերջ։ Ֆրանսիան անգամ պատժամիջոցներ չի կիրառելու։ Купите себе миллион дронов FPV. Գնեք միլիոնով անօթաչու թռչող սարքեր։ Յուրաքանչյուր երրորդ քաղաքացու սովորեցրեք կառավարել այդ սարքերը։ Ագրեսիայի դեպքում ֆրանսիական արտադրության ինքնագնացները սպասարկող անձնակազմը չի հասնի անգամ անկողնուց վեր կենալ։ Հայաստանը հնդկական եւ ֆրանսիական զենք գնելու փոխարեն ավելի լավ է մտածի ռազմաարդյունաբերության տեղական արտադրության մասին, որպեսզի կարիք չլինի դրան գնել երրորդ երկրներից, որ Վրաստանից էլ խնդրեն տարանցում ապահովի։ Իսկ Իրանից դրանք վերցնելը քաղաքականապես կոռեկտ չէ, բայց որ ամերիկացիները նեղան Ան
Ռուսաստանն այս պահին չի կարող Հայաստանին զենքի որոշ տեսակներ տալ, բայց կարող է իր ռազմական փորձը փոխանցել, ասում է մասնագետը։ Չնայած Հայաստանի իշխանության վարած քաղաքականությունը, Մոսկվան հայ-ռուսական հարաբերություններում գնում է ստատուս-քվոյի պահպանման ճանապարհով։ Փորձագետները պնդում են, եթե Հայաստանն իրապես ընկալվի որպես հակառուսական հարթակ, հետևանքը չափազանց տխուր կլինի։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։